2025 թվականի սեպտեմբերի 18-ին Pan-Armenian թվով կհեռարձակվի «Հարսնաձորի լեգենդը» սերիալի 15-րդ սերիան, որը խոստանում է կրկին գերել հանդիսատեսին սիրո ճակատագրի մասին պատմող հուզիչ պատմությամբ։ Սերիալը շարունակում է հմայել իր խորությամբ, միախառնելով հին լեգենդները ժամանակակից դրամաների հետ։ Արփին, մեծանալով Հարսնաձորի առեղծվածային կիրճի մոտ, սրտում կրում է սեր, ոգեշնչված այն լեգենդով, երբ աղջկա զգեստը օդապարիկի վերածվելով փրկում է նրան թշնամիներից։ Արփիի Հայկի սիրո պատմությունը, լի կրքով ու փորձություններով, ասես հայելի է, որն արտացոլում է այդ լեգենդը, ավելացնելով նոր երանգներ նրանց բարդ ճանապարհին։ Սերիալը վարպետորեն բացահայտում է անցյալի ներկայի հակամարտությունը, որտեղ տարիներով կուտակված վրեժը դառնում է գրեթե անլուծելի խոչընդոտ, սակայն «Հարսնաձորի լեգենդը» պարզապես դրամա չէ, այն սիրո օրհներգ է, որը հաղթահարում է ժամանակը։ Ռեժիսուրան, դերասանական խաղը, մթնոլորտային բնապատկերները ստեղծում են ամբողջական պատկեր, որը պահում է լարվածության մեջ։ 15-րդ սերիան խոստանում է նոր շրջադարձեր, որոնք էլ ավելի կխորացնեն պատմությունը։ Ես անհամբեր սպասում եմ, թե ինչպես Արփին կհաղթահարի ճակատագրի մարտահրավերները։ Այս սերիալը հայկական կինեմատոգրաֆի իսկական գոհար է, որը պետք է դիտել բոլոր նրանց, ովքեր գնահատում են խոր, հուզիչ պատմությունները։